Դվոճիրը չէ, չի գիտեմ։ Ցավալի է։ Ես չունեմ այդքան մեծ ինֆորմացիա, ինչքան դուք։ Ես հիմա եկել եմ այստեղ, ինքը Ղարաբաղի մանկատանն է մեծամասնություն անցկացրել Դվոճիրի տան։ Հետո կարծում եք, որ պարտադիր է իր մասին իմանալը, դա անհրաժեշտ մարդ է։ Եկեք թողնենք դիտային եւ խոսենք այսօրվա իրադարձության մասին։ Եկել եք ձեր պահանջով, ասեք թող բոլորը իմանան, ինչ եք դուք այսօր այստեղ պահանջում։ Ես միանշանակ պահանջում եմ արտահերտ ընտրություններ, ԹՀԿ-ի եւ ԲՀԿ-ի եւ Դաշտակ Սրիկայի այդ աղբից ազատվել, այդ աղբից, ամենամեծ աղբից ազատվել, այս երկիրը դարձնել երկիր ու տուն մտնել մարդավայել ապրել։ Այս երկիրը չէ կարծում, այս սա բավարար ճնշում է նրանց համար։ Միանշանակ, միանշանակ։ Իրանց պապան Սերժիկը գալի իրանց խափում, ասում է՝ դիմացեք, պայքարեք, պայքարեք, դիմացեք։ Ահա խափումա, ինչեւ վերջ իրենք հույս ունեն, որ ինչ որ բանի կհասնեն, իրանք ոչինչի չեն ասն, արդեն իրանք արդեն վաղուց ընտրության օրը մենք բոլորին ծեփեցինք ասֆալտը։ Ձեր անունը ծեփել եք։ Ձեր անունը ասեք։ Ալա։ Քանի որ Տիկին Ալան շատ ինֆորմացված է, ես ուզում եմ պատկերացնել ինչ է լինելու այստեղ հավաքվելուց հետո։ Հաջորդ քայլը, արդեն ժամը մոտենում է կեսգիշերին։ Մենք այսօր ուղիղ կեսգիշերն է։ Կախված է Նիկոլի հրահանգից։ Եթե կասի մնացեք, կմնանք, պետք լինի 5 օր էլ կմնանք, ներսում թող մնան սոված սատկեն, իրար ուտեն, Աշոտյանի գլուխն էլ քյալա դնեն, լեննականցիներին կանչեն քյալա սարքեն, ուտեն իրար, ուտեն բրսեն։ Շնորհակալ եմ Տիկին Ալան։